Սիրելի ցուլեր, բարի արև, այսօր ապրիլի ներողություն մարտի 21-ն է, բայց ես պիտի ներկայացնեմ ապրիլ ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար եւ երկրորդ արդեն ձեր նշանն եմ ներկայացնում իզարմանասին, սովաբար ցուլերը միշտ մնում էին վերջում իրենց пассивության պատճառով, բայց այս անգամ բավականին ակտիվ էին, դրանով էլ պայմանավորված ձեզ արդեն երկրորդ նշան որպես ձեզ եմ ներկայացնում, հավանաբար ձեզ մոտ դա պայմանավորված է նրանով, որ Վեներան գտնվում էր միգուցե գտնվում է էքզալտացիայում, իր բարձրակետում, դա ինչ-որ առումով ինչ-որ ուժ էներգիա է ձեզ տվել, հետաքրքրություն ինչու ոչ, միգուցե նաև դրանով է պայմանավորված, ինչևէ Մենք ուրեմն մոտ 3 օրից կլինի 25-ին մարտի տեղի կունենա կիսաստվերային խավարումը լուսնի, որից հետո մենք գտնվելու ենք խավարման միջանցքում եւ ապրիլ ամիս մենք մտնելու ենք խավարման միջանցքով, այդպես ապրիլը մտնում ենք խավարման միջանցքով մինչև ապրիլի 8-ը տեղի կունենա արևի ամբողջական խավարումը, ահա այսպիսի իրադարձություն է մեզ սպասվում եւ ես կարող եմ ձեզ խորհուրդ տալ, որ լինեք զգոն, պարզապես լինեք զգոն, ուշադիր, որտեղ միտքը ցրված է, կարող ենք շատ այդպես իրեր կորցնել, փաստաթղթեր կորցնել, ինչ որ կարևոր այդպես իրադարձություններ մոռանալ, այնպես որ ուշադիր եք լինում, որովհետեւ հենց ամսի 2-ին ապրիլի Մերկուրին, որը մեր միտքն է ինքը դառնալու է հետ ընթաց մինչև ապրիլի 25-ը ներառյալ, այսինքն ստացվում է, որ խավարման միջանցքում ինքը դառնում է հետ ընթաց եւ ապրիլի 25-ը դա լիալուսնի հաջորդ օրն է, իսկ փաստորեն նոր ինքը կդառնա ուղղընթաց այդքան երկար ժամանակ 23 օր սովորաբար լինում է ուրեմն Մերկուրին հետ ընթաց եւ այստեղ կավարտվի շատ կարևոր գործեր, կավարտվի եւ դուք կցանկանաք սկսել նոր գործ, նոր սկիզբ դնել եւ հիմնականում ձեր մտքերը, ուշադրությունը այդտեղ ուղղված կլինի, նաեւ ձեզ կհետաքրքրեն ձեր երեխայի թեման, սիրո թեման կարող է լինել, միգուցե դուք ուզում եք շարունակեք կամ վերանայել ձեր հարաբերությունը, որտեղ ինքը ավարտվում է, այլևս կամ այստեղ կարող է լինել ձեր հենց աշխատանքը, ձեր բիզնեսը, միգուցե ուզում եք կատարելագործել, ձեր գիտելիքները մեծացնել եւ կորոշեք ինչ-որ այդպես նոր քայլեր անել, դնել նոր սկիզբ ձեր նպատակներին հասնելու համար։ Այսպիսի թեմաներ կլինեն եւ անցնենք առաջ ապրիլի 5-ին Վեներան դուրս կգա ձեկան նշանից, որտեղ ինքը իրեն շատ լավ էր զգում բնականաբար բարձրակետում էր եւ կմտնի խոյին նշան, որտեղ ինքը իրեն վատ է զգում, բայց ասցենտով ցուլերի դեպքում այստեղ հիմա այս պահին ես չեմ խոսում արևի նշանով ցուլերը, ասցենտով ցուլերի դեպքում ստացվում է, որ Վեներան մտնում է իր տուն, իր նշանը չէ, բայց իր տուն այստեղ 50-50 է ստացվում իրավիճակը եւ կարող են լինել հանդիպումներ, խոսակցություններ, որպեսզի իրեն տանել վերջնական փուլ հասկանալ ինչ է լինում ֆինանսների թեման կամ սիրո թեման, երեխայի թեման ասացի, այստեղ բավականին ակտուալ է լինելու եւ արտերկրի թեման է այստեղ նաեւ արկա բիզնեսի թեման, ուրեմն նաեւ միգուցե արտերկրում բիզնես, ինչեւ է այսպիսի իրադարձություն, բայց այն որ նոր սկիզբ պետք է դրվի, դա միանշանակ, մնացածը թե դա որտեղ կլինի, չկլինի, արդեն դա պայմանավորված է թե ձեր արևի նշանով ցուլը դուք որ տանն եք գտնվում կամ եթե կամ ձեր ասցենդենտի նշանը որն է դա, երկուսը լսում եք եւ այդպես ավելի ամբողջական է դառնում եւ դուք հասկանում եք թե դա երբ կլինի, իսկ ասցենդենտի նշանը առավել եւս ասցենդենտի աստիճանը իմանալու համար դուք պետք է իմանաք ձեր ծննդյան ճշգրիտ ժամը։ Սա էլ այսպես եւ ամսի 8-ին ապրիլի տեղի կունենա արևի ամբողջական խավարումը Հայաստանի ժամանակով 22:20:43 արևի լուսինը կմիանա 20 աստիճանում խոյի նշանում եւ սա արդեն կազդարարի սկիզբը, այսքան են բոլոր հարցերը, որ երկար ժամանակ այդպես ձգձգվում էր, իրենք կավարտվեն ոմանց մոտ գործողությունների տեսքով, ոմանց մոտ ասացի պրոյեկտի ծրագրերի տեսքով, կարող է ավարտվել բոլոր դեպքերում դուք ձեր անելիքները կիմանաք եւ նոր սկիզբ կազդարարեք, դա տեսնում եք, սկիզբը նորից արտերկրի
թեմային է վերաբերում, կամ նրանք ովքեր առողջական խնդիր ունեն, այստեղ կարող է հնարավոր է, որ դուք իհարկե եթե զբաղվեք ձեր առողջականով, ինքը կարող է գնալ, հեռանալ ձեզանից եւ արդեն դուք բոլորին առողջանաք եւ այստեղ նոր սկիզբ դրվի, սա եւս հնարավոր է։ Այնուհետև 10-ին ես կարող եմ հետեւյալ խորհուրդը տալ, սիրելի ասցենզենտովցուներ, որ դուք ձեր գաղափարիչների ընկերների հետ փորձեք կոնֆլիկտի չգնալ, որտեղ հուզմունքը էմոցիաները բավականին մեծ են եւ դա կարող է ինչ-որ սխալ քայլեր կամ խոսք ձեր նպատակների հետ կապված կարող է հանգեցնել կոնֆլիկտի։ Այնուհետև 17-ին ապրիլի 17-ից մինչև ապրիլի 21-ը մենք ունենք հետևյալ ասպեկտացիան։ Ուրանը եւ Յուպիտերը կմիանան ձեր նշանում, այնտեղ է նաեւ ներկայ է նաեւ Սպիտակ լուսինը, մի քիչ ավելի վաղ ինքը կմիանա Ուրանին եւ այդ միացումը, որ լինի 84 տարին մեկ անգամ, ես ունեմ վիդեո, իմ նախորդ վիդեոն կտեղադրեմ իհարկե ներքևում, դուք կարող եք դա նայել, եթե ձեզ հետաքրքրում է, ես կարծում եմ պիտի հետաքրքրի, որտեղ դա ձեր նշանում է, իհարկե Յուպիտերը լավ է, բայց այնտեղ դուք նայած թե արևի նշանով եք, առավել եւս եթե ձեր արևի նշանը գտնվում է, ասենք 22 աստիճանում, 20, 21, 22, 23 այդ աստիճաններում է գտնվում, ուրեմն շատ ավելի լավ, բայց ցանկալի է, որ ասենք կոնկրետ առյուծի նշանում, ջրոցի նշանում եւ կարիճի նշանում մոլորակներ այդ աստիճանում մոլորակներ չունենաք բնականաբար ես հիմա չմանրամասեմ դուք կարող եք նայել եթե դա ձեզ հետաքրքիր է սակայն ասեմ որ պիտի հետաքրքիր որտեղ ինքը կարևոր իրադարձություն է ինքը բերում է անսպասելի փոփոխություն ձեր կյանքում լավ թե վատ արդեն դա ձեր քարտեզն է ցույց տալիս 19-ին արևը կմտնի ձեր նշան սիրելի ցոլեր դուք կտոնեք ձեր ծննդյան օրերը ինչի կապակցությամբ ես ձեզ շնորհավորում եմ եւ ասեմ որ ձեզ օգնության կգա հենց ձեր մոլորակը որը 29-ին մի քիչ ուշացումով բայց 29-ին կմիանա ձեզ կմտնի ձեր նշան եւ իհարկե ասցենդենտով հատկապես ցուլերի դեպքում ինքը ձեզ կբերի այդտեղ միանշանակ ֆինանսներ գեղեցիկ հանդիպումներ կլինեն ամեն ինչ կլինի շատ գեղեցիկ ինչև այստեղ նաև արտաքին փոփոխություններ ինքը կբերի զգեստապահարանում կբերի փոփոխություններ եւ ձեր հոգում այդպես կարծես թե գարուն կլինի ինչ որ մի գեղեցիկ բան կծվի ինչև այսպեսի լավ բաներ կբերի Վեներան ձեզ համար դա այդպես ես մի քիչ առաջ անցա որտեղ ձեր մոլորակներ այդպես ողջևորված բայց չմոռանանք լիալուսնի մասին որ տեղի կունենա ապրիլի 24-ին Հայաստանի ժամանակով 3:40 րոպե 50 վայրկյան արևև լուսինը կհակադրվեն 5 աստիճանում եւ այն տեղի կունենա կարիճի նշանում ասել է թե պարտների նշանում եւ այստեղ ինչ որ գործարքներ ինչ որ գործեր կա ձեզ համար արդեն Պարզ կլինի եւ իհարկե ցանկալի որ ֆինանսական գործեր լինեն, այս դեպքում շատ ավելի լավ, որովհետեւ ինչ որ կվերաբերի ընտանեկան թեմային, ընտանիքի անդամներ եւ այլն, լուսինը առանձնապես իրեն լավ չի զգում կարիճի նշանում այդպես սա կարող եմ ասել իսկ ֆինանսական հարցերում ես կարծում եմ դուք կարող եք եւ ունենալ հաջողություն եթե ինչ-որ մի բան եք ուզում ձեռք բերել եթե որևիցե գործարք ցանկացած ուրեմն երեխայի հետ կապված ձեր անձնական արտերկրի տարբեր կարող են լինել ձեր բիզնեսի հետ կապված եւ այլն այստեղ կարծում եմ լավ ֆինանսական պայմանագիր կարող եք կապել Սա այսպես եւ անցնենք առաջ ավարտենք թերևս մարսով 29-ին փաստորեն Վեներան կմտնի ձեր նշան իսկ արդեն 30-ին հաջորդ իսկ օրը ապրիլին Մարսը դուրս գալով ձկան նշանից կմտնի խոյի նշան բնականաբար լավ է որ ձկան նշանից դուրս է գալիս որովհետև այստեղ շատ բարձր անհավասար կրիչտորություն է բերում մարդկանց էմոցիոնալ դաշտը ֆոնը շատ բարձր է լինում իսկ խոյի նշան մտնելուց արդեն այն սկիզբը որ դուք դրել եք արդեն կոնկրետ կանցնեք գործողությունների շատ հարմար ժամանակ են ինչ որ որոշել եք փոխել ձեր կյանքը նոր սկիզբ դնել դուք արդեն այդ գործողությունները կիրականացնեք եւ կարծում եմ հաջողությամբ շատ արագ
եւ այլն, որտեղ այդտեղ Մարսը բավականին ակտիվ է եւ կհասնեք ձեր նպատակներին, ձեր այս ուրեմն այն ինչին որ ցանկանում եք ձգտում եք։ Ես էլ իմ կողմից մաղթում եմ, քանի որ ձեր ծննդյան օրն է սկսվելու, մաղթում եմ միմիայն հաջողություններ ձեր նպատակներին հասնելու համար եւ իհարկե հետեւում եք իմ կանխատեսումներին, լինում եք տեղեկացված, ձեզ մաղթում եմ առողջություն, հաջողություն, երջանկություն եւ լիքը սեր, որովհետեւ ձեր մոլորակը հենց Վեներան է, սերն է, այնպես որ թող այդ ներդաշնակությունը լինի ձեր կյանքում, լինի շատ սեր, այսքանը սիրելի ցուլեր, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։